Ամեկ+-ի եթերում հարցեր սպահանջը հաղորդաշարի հերթական թողարկումն է, որի նախաձեռնությունը մեդիա կենտրոնինն է։ Վերջին գրեթե երկու շաբաթվա ընթացքում, մեր հաղորդաշարի ընթացքում մենք լսեցինք քաղաքական գործիչների, որոնք հայտ են ներկայացրել մասնակցելու հունիսի 20-ին տեղի ունենալիք արտահերթ խորհրդանական ընտրություններին։ Եվ ըստ էության նաև նրանց միջոցով փորձեցինք հետևել, թե ինչ է տեղի ունենում Քարուզարշավի ընթացքում։ Այսօր այս մասին էլ ենք խոսելու, բայց արդեն ոչ թե քաղաքական դաշտի, այլ քաղհասարակության ներկայացուցիչի հետ։ Իմ զրուցակիցը Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի գործադիր տնօրեն Սոնա Այվազյանն է։ Բարև ձեզ, Տիկին Այվազյան։ Շնորհակալ եմ, որ մեզ մոտ եք։ Երկու շաբաթ քաղաքական ուժերը Քարուզարշավ են իրականացնում, այսօր արդեն վերջին օրն է։ Ինչով էր զբաղված այս ընթացքում քաղաքացիական հասարակությունը, եթե կարելի է այսպես ընդհանուր ձևակերպել։ Ընդհանուր ձևակերպել իհարկե չի կարելի, որովհետև քաղաքացիական հասարակությունը ունի տարբեր խմբեր, տարբեր հետաքրքրություններով եւ նրանք զբաղված են եղել տարբեր հարցերով։ Որոշները կարծում եմ ընդհանրապես չեն հետևել, որոշները միգուցե քաղաքական գործիչներին են փորձել օգնել իրենց գործունեության ընթացքում, որոշները պարզապես իրենց առօրյա գործն են շարունակել։ Ես մեր անունից երևի կարող եմ խոսել, միգուցե կարող են նկարագրի դա նաև մեր նման կազմակերպությունների գործունեությունը, ովքեր որ հետաքրքրված են ընտրություններով, ովքեր որ պարբերաբար դիտարկում են ընտրությունները, և մենք հետևել ենք Քարուզարշավին, և մենք ներկայացրել ենք մեր կարծիքը, մեր դիտարկումները Քարուզարշավի ընթացքում տեղի ունեցած խախտումների վերաբերյալ, և ընտրությունների օրը ևս շարունակելու ենք տեղամասերում լինել և դիտարկել ընտրական քվեարկության գործընթացը, հետընտրական գործընթացները։ Մի խոսքով, մենք դրանով ենք զբաղված։ Այնուամենայնիվ փորձենք գնահատել կողքից հետևողի հայացքով այն, ինչ երկու շաբաթվա ընթացքում տեղի ունեցավ Քարուզարշավի ընթացքում, որքանով է հատուկ ժողովրդաբարական երկրին։ Գիտեք, կարծում եմ այս ընտրությունները, որ մենք ունենք, դա ամենամրցակցային, ամենաազատ, միգուցե ամենաազատ միջավայրում է երևի տեղի ունենալու մարդկանց քվեարկությունը, այդպիսին է, բայց այլ հարց է, թե մեզ շատ բաներ ինչպես են դուր գալիս, որովհետև այդ ազատություններն էլ կարծես չափից ավել են, մեր մոտ չկա ձևավորված քաղաքական մշակույթը, քաղաքացիական մշակույթը, մարդիկ սովոր չեն, և ինքը մի քիչ վայրի մրցակցություն է, մի քիչ չէ, բավականին վայրի մրցակցություն է, կարծես առանց կանոնների, այն կանոնները, որոնք էլ գործում են, նրանք անտեսվում են մի շարք ուժերի կողմից, և ընդհանուր առմամբ բավականին դա հաճ գործընթաց է անշուշտ, բայց կարծում եմ ժողովրդավարական է իր հիմնական այդպես դրսևորումներով, հուսով ենք, որ քվեարկության օրը ևս կանցնի ազատ մրցակցության եւ ազատ, այսինքն խաղաղ մթնոլորտում, եւ չեն լինի այդպես հատուկ միջադեպեր, բռնություններ եւ այլն, եւ քվեարկության արդյունքները ինչպիսին էլ որ դրանք լինեն, նրանք ընդունելի կլինեն եւ անկալելի կլինեն քաղաքացիների համար։ Հուսանք, որ այդպես կլինի։ Զրույցի սկզբում քաղաքացիական հասարակության առնչվող հարցը վրդովեցի, ասացիք, որ դա շատ ընդհանուր է։ Ի վերջո, մեր իրականության մեջ հենց այդպես ընդհանուր էլ ընկալվում է քաղաքացիական հասարակություն ասվածը։ Ես կուզեի, որ եթե հնարավոր է ձևակերպել, ի վերջո, կա ձևակերպում, սահմանում քաղաքացիական հասարակությունը, ինչ է սա իրենից ներկայացնում։ Գիտեք, իրականում տարբեր ձևակերպումներ կան, տարբեր սահմանումներ կան, նույնիսկ որոշ սահմանումների համաձայն, օրինակ, ոչ խորհրդանական կուսակցությունները ևս համարվում են քաղաքացիական մաս, զանգվածային լրատվամիջոցներն են համարվում, տարբեր ձևակերպումներ կան, այդպես երևի վերջնականացված չի, հա, միջազգայինորեն ընդունելի տարբեր կազմակերպությունների կողմից։ Իհարկե, ես համաձայն եմ, նաև որովհետև բազմաշերտ է, շատերը երբ որ խոսում են քաղաքացիականությունից, միգուցե շատերը խոսում են հենց իրենց շրջանակներից, հա, երբ խոսում ենք մենք, ենթադրենք, մենք առաջնորդին իհարկե նկատի ունենք հասարակական կազմակերպությունները, հիմնադրամները, որոնք որ մարդու իրավունքներ ժողովրդավարությամբ են զբաղվում, շատերը, որոնք որ բացարձակապես չեն զբաղվում նույնիսկ սահմանադրական գործունեությամբ, նույն իրենք էլ են իրենց կոչում քաղաքացիական հասարակություն, կա տարբերակում, կա տարբերակում, եւ դա նորմալ է իրականում, որովհետեւ պատկերացրեք, կառավարություն եւ մնացած կազմակերպված մասը, այսինքն մասնավոր հատված, մնացած կազմակերպված քաղաքացիների, գիտակից քաղաքացիների զանգված, նրանք քաղհասարակություն են արդեն համարվում,
Եվ այդպես դժվար կլինի իմ համար ասել, օրինակ, որն է նույնիսկ այդ ընդունելի սահմանումն է, իմ համար ընդունելի սահմանումը, որովհետև դրանք բազմազան են, արհմիություններ են համարվում շատ սահմանումներում, նաև քաղաքացիական հասարակություն։ Այդպես ինձ թույլ չտամ երևի ես սահմանել։ Լավ, չսահմանենք, բայց խոսենք առաքելությունից քաղաքացիական հասարակության։ Առաքելությունը, որը կոնկրետ մեր երկրում, չնայած ես չեմ կարծում, որ տարբերություններ կա, այնուամենայնիվ Հայաստանում ինչ առաքելություն ունի քաղաքացիական հասարակությունը և ինչպես եք հաջողվում այդ առաքելությունը իրականացնել։ Կրկին, քաղաքացիական, նեք, յուրաքանչյուր կազմակերպություն, երբ որ ստեղծվում է, յուրաքանչյուր իր առաջ ուրիշ նպատակ է դնում։ Մեկը իր առաջ դնում է նպատակ զբաղվել բարեգործությամբ, սոցիալապես անապահովներին օգնել, ընդհանրապես իրեն չեն հետաքրքրում, միգուցե քաղաքական գործընթացները, մեկը հիմնում է կազմակերպություն մշակութային հարցերով է ուզում զբաղվել, մեկ ուրիշը հենց մարդու իրավունքներ, ժողովրդավարության հարցերով է զբաղվում, ընդհանուր առաքելություն, որպես այդպիսին չես կարող ասել, նրանք ներկայացնում են ոչ կառավարական հատվածը և ոչ մասնավոր հատվածը, որոնք ունեն որոշակի ազատություններ, այսինքն նրանք գոյություն ունեն առհասարակ միավորումների, հավաքների, արտահայտման ազատությունների համատեքստում, որպես կանոն դրանք սահմանադրական ազատություններ են, և իրենք այդ ազատությունները օգտագործելով իրենց համար արդեն առանձին նպատակներ են դնում, և այդպես միանշանակ չի կարելի ասել, երբ որ հաճախ մենք օրինակ խոսում ենք կամ հայտարարություններ ենք տալիս քաղաքացիական հասարակությանից, մենք երբևէ չենք հավակնում ասելու, որ սա է քաղաքացիական հասարակության կարծիքը, բայց մենք ասում ենք, որ քաղաքացիական հասարակության մի խումբ կազմակերպություններ այսպիսի կարծիք ունեն, այսինքն դա էլ պետք է, որ չպետք է շատերը ընկալեն, որ մենք հավակնում ենք և մենք խոսում ենք ամբողջ քաղաքացիականից ամենևին, մենք խոսում ենք ինչ-որ խմբի անունից, որպես որպես կանոն ստորագրում է տարբեր հայտարարությունների տակ։ Այնուամենայնիվ, քաղաքացիական հասարակության առկայությունը տվյալ երկրում արդյոք ժողովրդավարության, երկրի ժողովրդավար լինելու ցուցիչ չի, նշան չի։ Ես իզուչ եմ, որ նշեցի, որ քաղաքացիական հասարակությունը, քաղաքացիական հասարակության կառույցները իրեն գոյություն ունեն առհասարակ այդ ազատությունների բերումով, արտահայտման ազատություն, միավորումների ազատություն, երբ որ մարդիկ ինչ-որ գաղափարների շուրջ են միավորվում, հավաքների ազատություն, երբ որ իրենք կարող են արտահայտել իրենց կարծիքը և դուրս գալ և այդպես հավաքներ անել, նրանց գոյություն արդեն իսկ ժողովրդավարության դրսևորումներից մեկն է, և իսկ ինչ վերաբերում է հենց մարդու իրավունքների ժողովրդավարական գործընթացներով զբաղվող քաղաքացիական հասարակության ինստիտուտներին, նրանք, ես կարող եմ ասել, հենց ժողովրդավարության ողնաշարն են, որովհետև նրանք է, որ հենց պահանջում են, որպեսզի ժողովրդավարական ինստիտուտները գործեն, որպեսզի մարդու իրավունքները գործեն, որպեսզի սահմանադրությունը կատարվի, որպեսզի օրենքի գերիշխանություն լինի, այ հենց այդ կարգի կազմակերպությունը, եթե շատ քաղաքացիական հասարակության կառույցներ, որոնք ասենք մշակութային հարցերով, սոցիալական հարցերով են զբաղվում, իհարկե իրենց գործունեության ընթացքում էլի կառնչվեն մարդու իրավունքների, մշակութային իրավունքների, սոցիալական իրավունքների, բայց իրենք հնարավոր է, որ պարզապես օգտվելով իրենց այդ համանրական իրավունքներից, նրանք նեղացնեն իրենց գործունեությունը և այդպես պահանջատերական դրսևորումներով հանդես չգան, բայց հենց մարդու իրավունքներ ժողովրդավարությունով զբաղվող հասարակական կազմակերպությունները, նրանք շատ կարևոր են և նրանց գոյությունն է մեծ չափով պայմանավորում ժողովրդավարության աստիճան, զարգացման աստիճանը։ Հայաստանում հասարակական կազմակերպությունները երևի 20-30 տարվա գոյություն ունեն, 20-30 տարի գոյությունն են, հետ սովետական շրջանից սկսած արդեն, չէ՞։ Կարելի ասել, թե հատկապես որ շրջանն է այս հատվածի համար ավելի դժվար եղել գործել, ինչով է պայմանավորված եղել այդ դժվարությունը, իշխանությունը կապ ունի թե չէ, տվյալ պահի իշխանությունը երկրում, որը գործում է, կապ ունի թե չէ, որքանով է նպաստավոր այս կազմակերպությունների գործունեության համար։ Կրկին, տարբեր են կազմակերպությունները, օրինակ հասարակական կազմակերպություններ կան, որոնք, որ եղել են փոխկապակցված
պետական պաշտոնյաների հետ, հնարավոր է նրանց համար այդ ժամանակահատվածը, որ երբ որ իրենց ենթադրենք անդամը կամ հիմնադիրը կամ բարեկամը պաշտոնյա էր և նրանք ունեին հնարավորություն, օրինակ, նաև դրամաշնորհներ ստանալ այդ պետական խողովակներով, հնարավոր է նրանց համար այդ ժամանակահատվածները ավելի լավ։ Եթե խոսեմ մարդու իրավունքներ ժողովրդավարական թեմաներով զբաղվող կազմակերպություններից, շատ տարբեր է, դժվար է համեմատել, որովհետև եղել են տարիներ, երբ մենք իմացել ենք, որ ճնշվում են կամ թեկուզ որոշները հենց եղել են զոհ, այդպես քիչ ճոխ ասենք, այդպիսի իրավունքների ոտնահարումների, բայց եղել են տարիներ, որ իրավունքները ազատ են մեծ չափով, բայց օրինակ հիմա, եթե վերցնենք ներկայիս ժամանակահատվածը, իշխանությունների կողմից որպես այդպիսին ճնշումներ չկան, բայց կան ճնշումներ կամ այդպես վարկաբեկում այլ օղակների կողմից, որոնք երբեմն իրենց են կոչում քաղաքացիական հասարակություն, բայց մյուս կողմից իշխանությունն է մեծ չափով անգործության մատնված և չի պաշտպանում, իսկ իրավապաշտպանների պաշտպանությունը ժողովրդավարական կառավարությունների պարտականություն է, այսինքն այդպես կա իշխանության կողմից պաշտպանվելու կարիք, հա՞, իշխանության կողմից ներկայումս կարծես թե չկա պաշտպանվելու կարիք, բայց որպեսզի իշխանությունը պաշտպանի իրավապաշտպաններին, այո, դրա կարիքը միշտ կա իրականում, բայց որովհետև հիմա իրավապաշտպան շատ կազմակերպություններ թիրախավորված են առհասարակ հեղափոխությունից հետո, կարծես թվում էր, թե պետք է շատ ավելի լավ լինի, ավելի ազատ լինեն հնարավորությունները և ավելի ապահով լինեն կազմակերպությունները, բայց հատուկ այդպես շարժում սկսվեց հենց ժողովրդավարական և մարդու իրավունքներով զբաղվող կազմակերպությունների դեմ և որոշ կազմակերպությունները պարզապես հայտնվեցին թիրախում։ Եվ այն ասել, ինչով պայմանավորված սկսվեց այդ շարժումը։ Ես կարծում եմ, դա հեղափոխության հետևանքներից էր, այն առումով, որ ինչ-որ օղակներ, որոնք շատ դժգոհ էին հեղափոխությունից, նույնիսկ դեռ պարզել չէր, ասենք, նոր իշխանությունը ինչպես կկարողանա կառավարել, լավ կլինի, վատ կլինի, այսինքն հեռանկարը շատերը չէին տեսնում ամեն դեպքում, նրանք մոբիլիզացվեցին, շատ նպատակողված էր դա, կարծում եմ, որպեսի հենց փորձեն ոչնչացնել կամ ճնշել հենց այդ ժողովրդավարությամբ զբաղվող կազմակերպությունները։ Մի քանի պատճառ կա, նախ կարծում եմ շատերը հասկացան, որ հեղափոխության համար այդպես հիմք հանդիսացել էր հենց քաղաքացիական հասարակության գոյությունը և քաղաքացիական հասարակության այն քաղաքացիական շարժումները, որ հատկապես 2008 թվականի մարտի 1-ից հետո նրանք շատ ավելի շատացան, ակտիվացան, այդպես քաղաքացիական հասարակություն ձևավորվեց, կայացավ, թրծվեց, զարգացավ և դա բերեց նրան, որ կար որոշակի այդպես շերտ, որի վրա կարող էր տեղի ունենալ հեղափոխություն։ Ոչ թե հենց իրենք, այսինքն ուղղակիորեն իրենք արեցին կամ ուղղակիորեն, այստեղ ես չեմ խոսում բացարձակապես ենթադրենք Նիկոլ Փաշինյան կամ իր թիմին իշխանության բերելու առումով, բայց ես խոսում եմ հենց հեղափոխության մասին, որովհետև հեղափոխությունը պետք է լիներ, որովհետև այլևս նախկին իշխանությունը չէին կարողամ կառավարել և որոշ երևույթներ այլևս ընդունելի էին դարձել, քաղաքացիները հասկացել էին, որ ընտրությունների միջոցով իշխանություն փոխել հնարավոր չի մեր երկրում։ Ընտրությունները մեր մոտ տարեց տարի ամեն անգամ ավելի ու ավելի կեղծվում են, այդ կեղծարարության մեթոդները շատ ավելի քողարկված էին լինում և շատ հաճախ նույն միջազգային դիտորդներ, երբ որ գալիս են և պետք է արձանագրեին խնդիրներ, նույնիսկ իրենք կարող էին չնկատել շատ խնդիրներ, բայց հասարակությունը զգում էր, տեսնում է, իրենք էին ճնշման ենթարկվում և եթե այդպես հիշենք, 2017 թվականի ընտրությունները մեզ մոտ, կարծես հենց քվեարկության օրը, կարծես թե խաղաղ էր, ինչ-որ խախտումներ էական չկային, նաև որ ընտրությունները իհարկե փոխվել,
Եվ իբր այդպես ավելի վստահելի դարձրել, իբր չէ, մասնակիորեն իհարկե դա ավելի վստահելի էր դարձրել գործընթացը, բայց փաստացի բոլորը գիտեին, որ կան ճնշումներ, կա վարչական ռեսուրսի չարաշահում, կա աշխատանքային իրավունքների ոտնահարում, նույնիսկ հարոշչություն չէր ընդհանրում, եթե կհիշեք 17 թվականին, նույնիսկ մենք հարոշչություն չենք ունեցել, որովհետև դրա անհրաժեշտությունը նույնիսկ չի եղել, յուրաքանչյուրը գիտեր ու մեջ ընշելու, ու ինչպես է ուղղորդելու, և մարդիկ է գիտեին ու մենք վերարկելու, ստիպված կամ ցանկությամբ. Եվ այդ ֆոնի վրա, իսկ ժողովրդավարությունը նշանակում է պարբերական իշխանապողություն, այսինքն եթե դու չես ունենում իշխանապողություն պարբերական ընտրությունների միջոցով, կամ դու շատ լավ երկիր ես, որտեղ որ բոլորը գոհ են իշխանություններից և երջանիկ են ապրում, կամ դու պետք է թույլ տաս այդ խաղաղ իշխանապողություն ընտրությունների միջոցով, և մեր մոտ տասնյակ տարիներով արդեն չէր եղել, և մարդիկ հասկացել էին, որ լավ, այդպես մենք կոչում ենք մեզ ժողովրդավարական, բայց մենք չենք կարողանում իշխանություն փոխել, մեզ ինչ է մնում, և նույնիսկ զինված ապստամբությունը, հա, ասած ծառերի ցույց տվեց, որ նույնիսկ դա մեր մոտ չի աշխատում, մարդիկ ուղղակի այլ ելք չունեին, բայց դուրս գալ փողոց, այնպես որ այդ հեղափոխություն անխուսափելի էր, բայց նաև հեղափոխությունը կարող է լրիվ այլ դրսևորումներ ստանալ, եթե չլիներ օրինակ քաղաքացիական հասարակության այդ թրծվածությունը, պատրաստվածությունը, նաև խաղաղ կարող է չավարտվել ի վերջո հեղափոխությունը, և դրան ի արձագանք դրան կարծում եմ այդ ուժերն էլ հասկացան, որ այո, ժողովրդավարության ողնաշարը քաղաքացիական հասարակությունն է, և եթե ուզում են վերացնել ժողովրդավարությունը երկրից, ապա քաղաքացիական հասարակությունը ճիշտ թիրախն է, որին կարելի է այդպես ճնշել, և սկսվեցին տարբեր պիտակավորումներ, որպես կանոն դա այդպես սորոսական անվանտակ է արվում, և սորոսական տերմինը կարծում եմ պարզապես հորինվել է, այդպես հեշտ արտասանվող, հեշտ հիշվող, ինչ-որ մի տերմին է, որով ըստ էության փորձում են պիտակավորել մարդու իրավունքները ու ժողովրդավարությամբ զբաղվող կազմակերպությունների հետ կապված հարցս, հա, 2-3 տարվա իրադարձությունների հետևանքով ինչ-որ չափով, եթե չասեմ ավելի այսպես ընդհանուր, հեղափոխությունից հիասթափություն եղավ, հեղափոխության հետևանքներից հիասթափություն եղավ, ձեր կարծիքով այս վերաբերմունքը ինչպես է տարածվում քաղաքացիական հասարակության վրա, արդյոք փոխվեց քաղաքացիական հասարակության ընկալումը? Ես կարծում եմ, որ քաղաքացիական հասարակությունը և մասնավորապես ժողովրդավարության թեմաներով զբաղվողները, նրանք հասկանում են շատ լավ, որ պետք չի հեղափոխության հետևանքով իշխանության եկած ուժի ձախողումները կապել հեղափոխության հետ կամ քաղաքացիական հետ, և նրանք կարծում եմ, ողջամիտ քաղաքացիների մեծ մասը կարծում եմ, նրանք գնահատում են այն ազատությունները, որոնք նրանք ստացել են հեղափոխությունից հետո, և առհասարակ հեղափոխությունը ասացի, որ դա անխուսափելի էր, դա ընդհանրապես մարդկանց պորտկումն էր, որոնք ցանկություն ունեին ապրել ազատ երկրում, որտեղ որ կան քաղաքացիական ազատություններ, որտեղ չկա կոռուպցիա, որտեղ հարգվում է իրենց արժանապատվությունը, և այդ առումով, այո, փորձեր կային, իհարկե, հենց այդպես բառով ասեմ, փչացնել այդ հեղափոխության արդյունքները, դրական արդյունքները նկատի ունեմ, այսինքն փորձելով կապել, օրինակ, Արցախյան պատերազմ ու պարտությունը հեղափոխության հետ, կամ սորոսականների հետ, կամ լրիվ այլ ուղղությամբ տանելով առհասարակ քաղաքացիների գիտակցությունը, խոսքը, և դրանով փորձել վարկաբեկել, դրանով նաև փորձել փակել բոլոր ապագա, եթե իրենք, եթե շատերը երազում են ենթադրենք նորից վերադառնա այդ ժամանակաշրջանը, երբ որ մենք ունեինք մարդու իրավունքների ոտնահարումներ, բնականաբար նրանք, ովքեր որ ոտնահարողների մեջ էին, կուզեն այն, բայց ովքեր որ իրենք էին իրենց արժանապատվություններ ոտնատակ տրվում, բնականաբար նրանք չէին ուզենա, և նրանք փորձում են դրանով նաև կանխարգելել, այսինքն հնարավորինս վարկաբեկելով քաղաքացիական հասարակությանը, նաև փող նախապատրաստել ապագա հնարավոր ապա ժողովրդավարական գործընթացների համար։ Հենց այս քարոզարշավի ընթացքում ուժերից մեկին Հայաստան Դաշնքի հանդիպումների ժամանակ պարբերաբար տրվում է այդ հարցը, թե ինչ պետք է անել այս դրսից ֆինանսավորվող կազմակերպությունների հետ, որ գաք ոնց եք այդ հարցը լուծելու, և ի պատասխան հնչում է, որ պետք է փակել, պետք է սահմանափակել,
պետք է դեմ առնել, արդյոք հնարավոր եք սա համարում, ինչու եմ հարցնում, որովհետև 30 տարվա ընթացքում ձևավորված ավանդույթ, գոյություն, գործունեություն, արդյոք այսքանից հետո հնարավոր է դա անել, փակել, և ինչպես կանդրադառնա սա Հայաստանի վրա որպես ազատ երկիր, ժողովրդավար երկիր կամ դեպի ժողովրդավարություն ձգտող երկիր? Նախ ես կարծում եմ, որ ամեն ինչ հնարավոր է, առհասարակ, և դա կանդրադառնա շատ վատ, պարզապես մենք պետք է հրաժեշտ տանք երկար տարիներով առհասարակ ժողովրդավարությանը, իսկ ժողովրդավարության հրաժեշտ տալ նշանակում է, որ մարդիկ չեն ունենա ազատություններ, խոսքի ազատություն, արտահայտվելու ազատություն, եթե հիմա բոլոր օրինակ ազատություն են ստացել իրար այդ թվում հայհոյել, արտահայտվել, քննադատել իշխանություններին, մյուս ուժերին, որը որ չի եղել նախկինում, դա միգուցե մեր ցանկալի դրսևորումները չեն անշուշտ, և որովհետև մենք չունենք այդ մշակույթը, մենք չգիտենք ինչպես վարվել ժողովրդավարական ազատությունների հետ, և դա է պատճառը, որ այսպիսի դրսևորումներ են տեղի ունենում, բայց երկրի վարկանիշի վրա ինչպես է սա կարող անդրադառնալ? Գիտեք, ես ենթադրում եմ, որ այն ուժերը, որոնք որ երբևէ կգնան դրան, նրանց հետաքրքիր չի լինի երկրի վարկանիշը, կարծում եմ նրանց հետ ավելի հետաքրքիր կլինի պահել իրենց իշխանությունը ամեն գնով, և նրանց հետաքրքիր չի լինի, օրինակ, Freedom House-ը ինչպիսի կարծիք արտահայտեց, կամ հակակոռուպցիայի ընկալման համաթիվը ինչպիսին է, կամ չգիտեմ, Համաշխարհային բանկի այդ ժողովրդավարական ցուցանիշները ինչպիսին են, ես չեմ կարծում նրանք դրա մասին անհանգստանալ, բայց նրանց մտածածից անկախ ինչպես կանդրադառնա սա մեր երկրի վրա? Ես ասում եմ, մեր երկրում պարզապես մենք պետք է հրաժեշտ տանք այդ մարդու վարկանիշի վրա միջազգային հարթակներով, առաջին հերթին նույնիսկ վարկանիշը դա իհարկե կարևոր է, որովհետև դու կարողանում ես քեզ համեմատել տարբեր երկրների հետ, և նաև ժամանակ ընթացքում կարողանում ես այդպես տեսնել դինամիկան, թե ինչպես է քո երկրի նկատմամբ ընկալումները փոխվում, բայց շատ ավելի կարևորը մեր քաղաքացիների համար, որոնք որ պարզապես ես չգիտեմ որքան են պատկերացում, երևի շատերին թվում է, որ եթե այս կազմակերպությունը ինչ ընշեն, իրենց ավելի լավ կլինի, բայց չեն կարծում, չկա այդ ընկալումը, որ եթե ժողովրդավարությունը սկսեց հետընթաց ապրել, դա բոլորի վրա անդրադառնալու է, տարբեր ձևերով, իհարկե ամեն մեկի վրա տարբեր ձևով կանդրադառնա, մեկի վրա կարող է անդրադառնալ օրինակ աշխատանքային իրավունքների ոտնահարումներով, մյուսի վրա կարող է անդրադառնալ արժանապատվություն տրվելով, մյուսի վրա կարող է անդրադառնալ, չգիտեմ, խոշտանգումների ենթակադառնալու դրսևորումներով, մյուսի վրա կարող է անդրադառնալ նրանով, որ նա պարզապես խոսքի իրավունք չի ունենա, և չի կարողանա բարձրաձայն քննադատել օրինակ իշխանությանը, այսինքն այդ դրսևորումները պարզապես կարծում եմ բոլորն են զոհ դառնալու դրա իրականում, այս կամ այն կերպ, միգուցե ինչ-որ ժամանակահատվածում, միգուցե իշխանության ղեկին գտնվողները խնդիր չունենան, բայց դա էլ հավերժ չի, երբեք ոչինչ հավերժ չի, այսինքն ամեն ինչ փոխվում է, և ինչպես նաև հեղափոխությունը ցույց տվեց, և ինչպես նաև այս 3 տարվա իշխանավարումը ցույց տվեց, ամեն ինչ երբեք հավերժ չի լինում, և ամեն ինչ ժամանակավոր է, իշխանությունը առավել եւ ժամանակավոր է, և պետք է իշխանության ստացած իշխանության յուրաքանչյուր օրը պարզապես օգտագործել պետությունը ավելի հզորացնելու համար։ Իսկ նման նախադեպեր, երբ քաղաքացիական այսպես արգելք է դրվում գործունեությանը, կան երկրներ, որտեղ նման նախադեպեր են եղել, և ինչ արդյունք է գրանցվել դրանից հետո? Կան այդպիսիններ, ես Ռուսաստանը կարող ենք վերցնել տիպիկ օրինակ, որը նաև, և կարծում եմ, որ այս օրինակը, որ բերվում է, այսինքն այն սպառնալիքը, որ լինում է, որ մենք կարող է փակեն կազմակերպություններին կամ կարող է արգելք դնեն, կարծում եմ հիմնականում դա Ռուսաստանի օրենքի վրա են հիմնվում, դե կարծես հասարակական կազմակերպությունի մասին օրենքն են այդպես թիրախում տեսնում, բայց կարծում եմ, որ եթե Ռուսաստանում ինչ են անում, նրանք որոշ-որոշ կազմակերպություններ փակվել են, իսկ որոշներ համարվում են նույնիսկ միջազգային դեմոկրատական կազմակերպություններ, կամ ոնք համարվում են պերսոնա նոն գրատա, հա, մոտավորապես, և իսկ որոշների համար կա այդպիսի կարգավիճակ, արտասահմանյան գործակա, և օրինակ մեր նույն Transparency International-ը Ռուսաստանում համարվում է արտասահմանյան գործակալ, և իրենք իրենց հրապարակումներում կամ իրենց կայքում նույնիսկ օրինակ այդպես հայտարարություն են դնում, և դա պարտականություն է բոլոր կազմակերպությունների համար, եթե իրենք ստացել են այդ կարգավիճակը, նրանք պետք է հայտարարեն, որ
հրապարակեն այդ տեքստը, որ իրենք համարվում են Արտասամանյան գործակալ, որը իրենց այդպես սահմանափակումներ ֆինանսական կարծես չի առաջացնում, բայց իհարկե դա հաճ է եւ դա ընկալում է ստեղծում քաղաքացիների մոտ, որ իրենք քաղաքացի, որ իրենք արտասահմանյան գործակալ են, մինչդեռ իրենք 20 տարուց ավել պայքարում են իրենց պետությունը ժողովրդավար դարձնելու համար։ Եվ այդպիսի օրինակներ, կոնկրետ ես չգիտեմ այլ երկրներում հենց մարդու իրավունքների կազմակերպությունները ինչպես են, ինչ մեխանիզմներով են անում, Ռուսաստանի օրինակն է այդպես ավելի հայտնի, բայց օրինակ նույն բացահասարակության հիմնադրամները, որը համարվում է, որովհետև այդ հիմնադրամը շատ է սատարում հենց մարդու իրավունքների եւ ժողովրդավարական հաստատությունների, այսինքն եթե ուրիշ դոնորներ նրանք շատ հաճախ գումարներ են տալիս տարբեր բազմազան կազմակերպությունների, երբեմն նույնիսկ կարող է զգուշանան, ինչ որ իրավապաշտպան կազմակերպությունների գումարներ տան, բայց հասարակության հիմնադրամները երբեք չի վախենում սատարել ժողովրդավարական, ժողովրդավարության ուղղությամբ աշխատող եւ մարդու իրավունքների ուղղությամբ աշխատող կազմակերպություններ, եւ իրենք այդ պատճառով շատ ավելի են թիրախում, եւ այդ Սորոսական պիտակի անվան տակ հիմնականում նաեւ նրանց առաջին հերթին նրանց նկատյունը, որտեւ դա Սորոսի հիմնադրամն է։ Եվ այդ հիմնադրամը օրինակ արգելված է Ռուսաստանում, Թուրքիայում, Հունգարիայում, Իսրայելում, եւ եթե Ադրբեջանում, եւ եթե մեր իշխանությունները մոտապես դա է իրենց իդեալ, այսինքն ով կլինի իշխանության անկախ այն ամենից, որևէ իշխանության կամ որևէ նույնիսկ ոչ իշխանական մեկին, այսինքն եթե ցանկալի է տեսնել այդպիսի հեռանկար, նրանք իրենց պետք է համեմատեն, ասենք Ադրբեջանի հետ, որտեղ որ առհասարակ հասարակական կազմակերպությունները կենտրոնացված այդպես հանձնաժողովի միջոցով են գումարներ ստանում, որքանով է դա ընդունելի նրանց համար։ Հասարակության վերաբերմունքի մասին եմ ուզում խոսել, կարծում եք հասարակությունը կարձագանքի, եթե այդպիսի քայլ արվի։ Գիտեք, հասարակության մեջ կան տարբեր շերտեր, որոշները, ես անկեղծ ասած չգիտեմ, օրինակ այդ հարցերը, որ բարձրաձայնում են տեխնացունից մեկի առաջ, ես չգիտեմ իհարկե դրանք որքանով են նախապես կազմակերպված, այնպեսի տպավորությունը, այնպեսի տպավորությունը երբեմն, որ դա ոնց որ արհեստական այդպես ստեղծված միջավայր է, որ ամեն անգամ այդ հարցի արձագանքը հնչի, եւ ինչքան շատ հնչի, այնքան մարդկանց ականջները ավելի կսովորեն եւ ավելի շատ կսկսեն այդպես դավադրություններ փնտրել եւ փորձել իրենց կարծիքով ավելի ապահով դարձնել դրանով երկիրը, բայց ամեն դեպքում կան այդպիսի մարդիկ եւ կարող են այդպես ընկալել, որովհետեւ գիտեք ինչ, կարծում մեծ մասամբ դա մարդկանց տգիտությունից է գալիս կամ անգիտությունից է գալիս, մարդիկ չգիտեն ենթադրենք ինչ է նշանակում բաց հասարակություն, մարդիկ չգիտեն ինչ է նշանակում ով պիտի բացատրի դա, որպեսզի իմանան մարդիկ։ Ես կարծում եմ այն քաղաքացիները, ովքեր որ այս կամ այն կերպ առնչվում են հասարակական կազմակերպությունների հետ, բաց մտքով, բաց այդպես գործունեությամբ, ժողովրդավարական արժեքներ ունեցող կազմակերպությունների հետ, նրանք պետք է որ հասկանան, որ դա աբսուրդ է եւ նախ այդ կասկածները մի կողմ կարող են դնել, եւ դա պարզապես հիմնականում այդ տկար ուղեղների վրա ազդելու մեխանիզմ է, այդպես պրիմիտիվ տերմիններով մոտավորապես այսպես ինչ-որ վախեցնելով, ինչ-որ չգիտեմ փոքր երեխաներին մեշոկ պապի մոտավորապես այդ բաներով, հա, բայց այնուամենայնիվ հասարակությունը ընդունում է դա, այդ խայտերը։ Գիտեք, ես ասում եմ, մարդիկ ընդունում են, որովհետև երկու խումբ կա, մի խումբը ինքը միտումնավոր է անում եւ ներգրավում է դրա մեջ, որոշները կողը փող են ստանում, որոշները վստահ են, որոշը ավելի փոքր է, բայց որոշները, ովքեր հավատում են, նրանք պարզապես նրանց մտահորիզոնը որպես կանոն փակ է, եւ նրանք այն երևույթները, որոնք որ հասարակության մեջ նրանք չեն կարողան բացատրել, նրանք դա վերագրում են ինչ-որ դավադիր ուժերի, ով պետք է պաշտպանի։ Վերևում ասացիք մեր զրույցի, որ իշխանության պաշտպանության կարիքն էլ կա,
Ինչպես պետք է այդ պաշտպանությունը իրականացնել։ Ես չեմ կարծում իհարկե որ հենց այդ ուղղակիորեն պետք է պաշտպանել ենթադրենք, բայց նախ հասարակական կազմակերպությունը իրենք հնարավորություն են ունի իհարկե իրենց գործունեության մասին ինֆորմացիա տարածելու, բայց երբ որ այդ թիրախավորումը կարող է վերաճել արդեն սպառնալիքների, երբ որ մեր գործընկեր հասարակական կազմակերպություններից որոշները նրանք ուղղակիորեն անձնական սպառնալիքներ են ստանում իրենց, չգիտեմ, Facebook-յան հասցեներին, էլեկտրոնային փոստերով, և դիմում են ոստիկանություն, դատախազություն և իրավապահները ընթացք չեն տալիս այդ դիմումներին և չեն փորձում վերհանել, բացել այդ գործերը և համապատասխանաբար պատժել նման գործելավոճով անձանց, որոնք հայտնի չի ովքեր են կամ կարծում են, որ շատերը պարզապես վարձված են։ Այդ արդեն խնդիր է, այսինքն պետությունը պետք չի, որ կանգնի և ասի, որ գիտեք, այս մի դոնորը շատ լավն է, ինքը նաև աշխատել է ժամանակին պետության հետ և պետության գործընկերությամբ կամ այն մյուս դոնորը լավն է, պետք չի, որ պետություն դրանով զբաղվի, բայց պետություն տարական իր քաղաքացիների իրավունքները պետք է պաշտպանի և նաև հանդես գա, նաև հրապարակային խոսքով հանդես գա երբեմն, որովհետև երբեմն հենց այդ հրապարակային խոսքն էլ է կարևոր այն իշխանավորների շուրթերից, ովքեր որ հարգված են և ընդունելի են, ինչ է որ մեր մոտ ժամանակին կար այդ հնարավորությունը և մենք ականատես չեղանք ցավոք սրտի, որ մարդկանց այդ անգիտությունը գոնե փորձվի գիտելիքներով լցնել, ինֆորմացիա տալ և փորձել հասկացնել, որ գիտեք, եթե կազմակերպությունները ենթադրենք, եթե կան այսպես ասենք կազմակերպությունները, որոնք պետք է փակվեն կամ որոնց գործունեությունը պետք է սահմանափակվի, ենթադրաբար այդ կազմակերպությունը անօրինական գործունեություն անում, եթե իրենք անօրինական գործունեություն են անում, նրանց անօրինականությունը պետք է տրվի համապատասխան ընթացք, պետք է, չգիտեմ, դիմվի իրավապահ մարմիններին, արդարադրության նախարարություն, եթե իրենք իրենց նպատակային գործունեություն չեն իրականացնում, պետական եկամուտների կոմիտեն է պարբերաբար ստուգումներ իրականացնում, այսինքն վերահսկում, և այդ մեխանիզմներ արդեն իսկ կան, եթե պատրաստվում են ներմուծել նոր մեխանիզմ, դա արդեն ակնհայտորեն հատուկ ուղղորդված նպատակային միջամտություն է սահմանափակելու ժողովրդավարությունը Հայաստանում։ Դրա դեմ առնելու տարբերակ կա, անհրաժեշտություն կա, մտադրություն և հնարավորություն կա։ Գիտեք, դեմը առնել մի քիչ դժվար է, ես չգիտեմ, եթե մենք օրինակ ունենում ենք այնպիսի իշխանություն, որը որ ունի բոլոր լծակները և ինքը կարողանում է անտեսելով հասարակական կարծիք, միգուցե նաև միջազգային կազմակերպությունների, այդպես վարկանիշային նյութերը կամ հնարավոր վարկանիշի իջեցումը կամ նաև միջազգային կազմակերպությունների ազդեցության տակ չի հասկանում, որ սա սխալ է, Հայաստանի ժողովրդավարության համար սխալ է, և նա գնում է այդ քայլին, որ սահմանափակումներ անի, ես կարծում եմ, մենք մեզ ոչինչ չի մնա անելու, բացի որ մենք ստիպված լինենք ենթարկվել այդ կարգու կանոնին, բայց խնդիրը այստեղ հասարակական կազմակերպությունների մեջ չէ, որովհետև կարծում եմ կազմակերպությունների մեծ մասը իրենք բավականին գաղափարական են, և նույնիսկ այդպիսի ճնշումների պարագամ իրենք պատրաստ են շարունակել իրենց գործունեությունը և շարունակել պաշտպանել մարդու իրավունքները, ժողովրդավարական արժեքները, նույնիսկ այդպես տարբեր բռնաճնշումների գնով։ Այստեղ խնդիրը ավելի շատ մեր պետության ապագայի մասին է, որովհետև ոչ ժողովրդավարական պետությունը, չեմ կարծում, որ դա Հայաստանի քաղաքացիների երազանքն է ունենալ բռնապետություն, որը կարող է մեկ օրվա մեջ չկա, բայց ուղին արդեն այդպիսին կլինի, այսինքն եթե սկսվի ճնշումներ հասարակական կազմակերպությունների նկատմամբ, վաղը մյուս օրը կլինեն այլ ճնշումներ, ինչպես արդեն ներկայացրեցի, և ի վերջո մենք կբացենք մեր աչքերը մի երկրում, որտեղ կլինի տոտալ բռնապետություն։ Հունիսի 21-ին մենք մեր աչքերը ձեր կարծիքով ինչպիսի երկրում ենք բացել։ Ես չգիտեմ, անկեղծ ասած, շատ դժվար է կանխատեսել, սա երևի ամենաանկանխատեսելի ընտրություններն են, ես միայն հուսով եմ, որ ընտրությունների օրը կանցնի խաղաղ և դա կնպաստի նրան, որպեսի քաղաքացիները կասկածի տակ չդնեն ընտրությունների արդյունքները, և ինչպիսին է լինեն ընտրությունների արդյունքները, խաղաղ միջավայրում անցկացված պետք է դրանք ընդունվեն մեր կողմից։ Շնորհակալ եմ։ Հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի գործադիր տնօրեն Սոնա Այվազյանն էր։ Հանդիպելու ենք։